Եթե քորտային բանակում ծառայել եք, այլ ի՞նչ տարբերություն։ Տարբերությունը շատ, շատ մեծ տարբերություն կա, ասիք։ Սննդի տեսակետով դուզես, կարգոկանոնի տեսակետով դուզես, հրամանատար ընտարբերություն տեսակետով դուզես, 1100 ձևի տարբերություն կա։ Հայաստանի բանակի եւ բանակի։ Այսքան սպանություններ չկան, էլի։ Չկան։ Ձեր անունը հասկանում ո՞նց է։ Հաճարը գորինալ։ Ես միապին դիմ Մամվել Ախպերջան գեներալ Գորյանն է։ Հա, գեներալ լեգենդ է դարձան Ախպերջան։ Ինչ էր, ո՞ր դոմնես համասարանի հավատը, ո՞ր ռազմական